Մեր աշխատավարձը վերջին անգամ 2008 թվականին է բարձրացել։ Հրավիրված ասուլիսում այսօր դժգոհում էին մի խումբ ուսուցիչներ։ Երևանի թիվ 196 դպրոցի ուսուցիչ Սուսանա Վարդանյանն ու կրթության ոլորտի փորձագետ Արմինե Դավթյանը դիմում են կառավարությանը պետաշխատողների աշխատավարձը բարձրացնելիս։ Ինչու ուսուցիչներին չեք հիշում։ Ուսուցչի ծանրաբեռնվածության վերագնահատման խնդիրն է և աշակերտների իրավունքներից բխող կրթության համակարգի կազմակերպման խնդիրն է։ Ուսուցչին ծանրաբեռնել և որպես բեռնաձի գործածել, օգտագործել ուղղակի չի կարելի։ Դրանով մենք կրթության որակ չենք կարող ապահովել։ Ծանրաբեռնված ուսուցիչը ամենամեծ ցանկության դեպքում անգամ, ամենամեծ նվիրումի դեպքում անգամ կրթության որակ ապահովել ուղղակի չի կարող։ Ես չեմ ուզում հավատալ, չեմ էլ ուզում կասկածել նրանց արդար ու բարի մղումներին։ Բնավ, ուզում եմ հավատալ, որ այս մարդիկ եկել են և ուզում են ինչ-որ բան փոխել։ Իսկապես ուզում եմ հավատալ։ Ցածր աշխատավարձով առավելագույնը 35 հոգանոց դասարաններում 45 րոպեի ընթացքում որակյալ կրթություն ապահովել ըստ ուսուցիչների անհնար է։ Լաուրա Եվորքյանը դեմ չէ ներառական կրթության համընդհանուր դարձնելուն, բայց չգիտի 20-ից ավելի աշակերտ ունեցող դասարաններում ինչպես աշխատի, որ առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաները անհատական վերաբերմունք ստանան։ Որքանով են պաշտպանված ներառվող երեխայի իրավունքները, չէ՞ որ հենց ներառական կրթության երեխաները ունեն կրթության առանձնահատուկ պայմանների կարիք և հնարավոր է արդյոք նման խտության դասարաններում ապահովել այդ երեխաների իրավունքը, նաև չստորադասելով մյուս երեխաների կրթության իրավունքը։ Այսօր ուսուցչի նվազագույն աշխատավարձը 27,000 դրամ է, առավելագույնը 120,000, կախված դրույքաչափերից։ Երբ կբարձրանա ուսուցչի աշխատավարձը, հարցրեցինք կրթության և գիտության փոխնախարար Արևիկ Կանապիոսյանին, ասաց՝ դա նախարարության թիվ 1 խնդիրներից մեկն է։ Երբ որ մենք դպրոցների ֆինանսավորման բանաձևի փոփոխությունը կընդունենք, դա նվազագույն աշխատավարձ կսահմանի և որոշակի առումով ուսուցիչների աշխատավարձը կբարձրանա, բայց ընդհանուր առմամբ այժմ մշակենք մի քանի հայեցակարգեր նախարարությունում կապված ուսուցիչների աշխատաժամանակի հետ, ծանրաբեռնվածության, դրույքի մեջ հաշվարկող դասապատրաստման և դասաժամերի հետ և նաև դպրոցի օրվա տևողության, դեռևս նրանք ծրագրեր են, որոնք քննարկվում են և որը բնականաբար դառնալու է աշխատավարձի բարձրացման։ Նախարարությունը ուսուցիչների բոլոր խնդիրները հիմքից գիտի և ընդունում է, որ կա սոցիալական պաշտպանվածության հարց, ասաց հանրակրթության գծով կրթության և գիտության փոխնախարար Լուսինե Առաքելյանը, ու վստահեցրեց, կրթության չափորոշիչներն ամբողջությամբ փոխվելու են։ Փոխնախարարն ասում է, իրենց առաջարկով տարբեր դպրոցների տնօրեններ և ուսուցիչներ ուսումնական պլանի փոփոխության վերաբերյալ իրենց առաջարկներն են ներկայացնելու, քննարկումները սկսված են։ Իսկ ինչ վերաբերում է համընդհանուր ներառական կրթությանը, իհարկե ընդունում ենք այն, որ այո, 35 հոգանոց դասարանում բարդ է բոլորին անհատական ուշադրություն դարձնել, բայց կան հատուկ մեթոդաբանություն, որոնք հնարավորություն կտան մեկ ընդհանուր օրինակ ինտերակտիվ դասապրոցեսի միջոցով ուշադրություն դարձնել բոլոր երեխաներին։ Մենք նաև նախատեսում ենք առարկայական ուսուցիչների համատարած վերապատրաստում, թե ինչպես ուսուցիչը իր առարկան կարողանա դասավանդել այն դասարանում, որտեղ կա նաև կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխա։ Ազատության հարցին 2008-ից մինչև հեղափոխությունը երբևէ այս խնդիրների մասին այսպես բարձրաձայնել եք, եթե այո, ինչ պատասխան եք ստացել։ Դժգոհող ուսուցիչներն ասացին, իրենց լսող չկար։ Ես խոսել եմ եւ հեղափոխությունից առաջ, եւ հեղափոխությունից հետո։ Ինչ փորձագետ կարող եմ ասել, եւ նախկինում ուսուցիչ 10 տարի շարունակ բարձրաձայնել եմ, սակայն չեն ստացել լուծումներ։ Ուսուցիչներն այսօր նաեւ նեղսրտած էին, ասում էին, իրենց վարկանիշի բարձրացման խնդիր կա։ Իսկ երբ տարիներ շարունակ մամուլը գրում էր, որ դպրոցների տնօրեններն ու ուսուցչական կոլեկտիվների մեծ մասը ակտիվորեն ներգրավված են եղել ընտրական պրոցեսներին, որ դպրոցները քաղաքականացված են եղել, երբևէ այս խնդիրներն իրենց անհանգստացրել է, փորձել են ընդդիմանալ, դա չի ազդել իրենց վարկանիշի վրա, ասացին, այո, ազդել է, թեև իրենց դպրոցներում պնդեցին չի եղել նման բան, բայց ընդունեցին, որ երևույթը կար։ Որ այդ ուսուցիչները, որոնք մասնակցել են այդ ընտրություններին, նրանք արել են դա նաև գումարի համար։ Մենք չենք ասում, գիտենք, որ շատ երեխան, իհարկե ազդել են։